Որն է այն կարևոր դասը, որ դու, օրինակ, ուսումնասիրելով իր կյանքի պատմությունը վերցրել ես քո համար։ Ռոբերտի մասին շատ կարելի է խոսալ, բայց որպես սովորող աշակերտուհի իր դպրոցի, իր անվան դպրոցի, կարող եմ ասել, որ հիմա այս սերունդին շատ են պետք նման տղաներ, բայց չգիտեմ էլ ինչ ասեմ, ուղղակի մասնակցել եմ միջոցառումների մեր դպրոցում կազմակերպված, որ նվիրված է եղել արցախյան հերոսներին, այդ թվում նաև Ռոբերտ Աբաջանին բնականաբար, ու հպարտ եմ իհարկե, որ սովորում եմ հենց այդ դպրոցում, հպարտ եմ, ուրախ եմ ու իր մասին ասելը, խոսելը շատ քիչ է, իր մասին չեն խոսում ու իր մասին չեն լսում, իր մասին ուղղակի պետք է իմանալ, հատկապես մենք, որ սովորում ենք իր դպրոցում, ուղղակի հիմա չեմ էլ կարա շատ խոսամ, ուղղակի հպարտ եմ, որ սովորում եմ այդ դպրոցում ու հպարտ եմ, որ եկել եմ այսօր այստեղ, գոնե մի ծաղիկով շնորհակալություն հայտնեմ նրան այն ամեն ինչի համար, ինչ ինքը արել է, բայց այդ ոչինչ չի նշանակի իր համար, ուղղակի պետք է հիշել, իմանալ, գնահատել։ Քանի որ սովորում եմ հենց իր դպրոցում, կարող եմ ասել, որ փորձում եմ գոնե դպրոցիս պատիվը բարձր պահել, որովհետև այն դպրոցը, որ կրում է Ռոբերտ Աբաջանի անունը, չի կարող ինչ-որ ներքևի, ցուցակի ներքևում լինել, ու միշտ աշխատում եմ այնպես անել, որ դա չլինի, գոնե սովորելս, գոնե մի տեղ ակտիվությունս, չգիտեմ, կարծում եմ ավել բան չեմ կարող անել, ուղղակի լինել շնորհակալ, լինել հպարտ ու գոնե փորձել պահել պատիվը բարձր այն դպրոցի, որը կրում է Ռոբերտ Աբաջանի անունը։